Թող մեծ Տեր Հիսուս Քրիստոսի ալունը փառավորվի, ո՜վ աստծո ջոխովուրդ, որ է երկԵրացու պաշտամունքները པահում անխափան։ Դրա համար ամեն բարի բանի մեջ փառավոր մի մեր Տերը, ամեն։ Որտեղ եթե Տերը չհսկի, Տերը չպահապանի, ոչ մենք կարանք կերակուր ուտել եւ ոչ էլ մենք կարանք կերակուր տանք ձես եւ բոլոր սողաց մանուկերին։ Այսօրվա Պայման շատ կարևոր թեմա է, որտեղ շատ երկրներից, շատ ժողովուրդներ պահանջում են Զատիկի, Տոնի, կապակցության, թե որն է սուր գրային ծեսը, տոնը, ծառայությունը եւ ինչ պիտի ութենք, ինչ չպիտի ութենք։ Սիրելի ասո ժողովուրդ, եթե դուք լավ կնեք, Ահարոնյան քահանայությունը փոխվել է Քրիստոսյան քահանայության։ Այստեղ ես պիտի խոսեմ հենց եբրայիների թղթի մեջ գրված

Այսօր մենք ասո խոսքի սրով սփանում ենք բոլոր դիվային զորքերին եւ իրես պարագալու սատանային։ Ամեն։ Ուրեմն բոլոր տոները წესերը, ծիսակատարությունները Ահարոնյան քահանայության մեջ են եղել, բայց բոլորը Քրիստոսի խորուսն են ունեցել։ Նոր կտակարանում Քրիստոս այդ բոլորը փոխեց եւ Քրիստոսի քահանայության մեջ ուրիշ կեր պահել տրեց։ Հիմա න්තելսեմ այդ ամաները գրեք Եվ այդ Եբրայիների ուղերձում շատ մեծ խորիմաստ բան կա։ Եվ եթեից կստանաք դուք ձեր բոլոր հարցերի պատասխանները եւ ոչ մի ծեսի ու ծիսակատարության յետևե չեք գնա, որտեղ Պողոսը խստի վարքելած Հետանոսած վարթապետը, որ տոների, ամսա գլուխների, ծիսակատարությունների յետևե մի գնացեք, որ մենակ մարմինը հագնելու կծառայեն, բայց իրական սրբության կենթանի գործեր չունեն մարմինը հագեցնելու համար է եւ իմա ծիրոջ հոգեոգիի մանցիալ կանք նախքին եկեղեցիների վարկը եւ հիմիկվա բոլոր գրանցված եկեղեցիների ծեսերի հետագան ցույց կտան որ տանում են ворկրամոլության եւ փարասիրության չկա այդտեղ հոգեվոր աղեր հոգեվորի ցիլանք եւ կկարթան թե ո՞ր օրը պիտի կատարվի եթե կատարում եք իհարկե որ պիտի չկատարեք Որ օրը պիտի նշեք եւ որ նշում եքել ինչ ձեւի պիտի նշեք եւ ինչ կերախուրներ ուտեք Տերը հարավորվին Ուրեմն զածկիտոնը ոչ թե որ կրամոլության աշտամունք է այլ աշխարհից զատվելու եւ ոգով լեսրելու սա է զատկական օրվա բուն կարևոր իմաստը պղծված Եգիպտոսից զատվեն անխմոր բաղարջուտ են եւ մերսալին դուրս շբրտեն հասկացա Ամեն օր մեր ամար զատիկը աշխարից մեկուսացած, բաղարջ, հոգու կերակուր կերած եւ մեղսալին դուրս վրընդարձ։ Ամեն։ Ամեն։ Թող Տերը փառավորվի։ Ամեն օր Պենտեկոստիա բերք են կავակում, ճիշտ է։ Հոգեոր բերք են կავակում։ Հիմա քնթերս եմ ու դու կտեսնեք, կամ վերում են սուրծն ըննդյան, դա սուրծն ըննդյան տոնն է, սուրծն ըննդյան տոնն է։ Ոչ մի տոնում են նշելու իրավունք չունենք Սուրբ գրքի նոր կտակարանի վարդապետության հստ Հիսուսի ապրաստյանքի, Պետրոսի եւ Պողոսի ապրաստյանքի ոչ միտեղ գրված չէ թե Հիսուսը ի՞նչ գրել տվե թե Պետրոսը, թե Պողոսը, թե Հովանեսը չեն ասել որ խնդրում եմ Սուրբ Ծննդյան օրը այսօրն ամ պայման պարտադիր նշեք յոլկա սատանայի յերանքունել դրեք եկեղեցու ամբիոնի մոտ ոցին էլ փաթաթեք վրան լուսերի նման հասկանու որ եք որտեղից է գրծը չեմ ուզում գնամ էլ այդ նոր տարվա այդ սուր նոր տարվա ծեսին որը իրականից եւ ամիսին երթականությունն են փոխել որտեղ ըստ աստվածաշնչի առաջին ամիսը եղելա ապիպը ապրիլը եւ ռոմի կայսրը եւ ռոմիի ժամանակվա պողծված կաթողիկոսները փոխել են Եվ հունվարն են արե առաջի ամիսը ես ձեզի կուղարկեմ բոլոր ամիսների անունները որ կռապաշտական, մարտաաշտական, քարաաշտական, քարերի եւ մարտկանց անուններա, կուռքերի անուններա եւ դուք հունվարի մեկը նշում եք Յանուս ան Աստու երկ Երեսանի Աստու արարման օրը։ Ամեն։ Եվ դուք մտածում եք թե Հիսուսին ցեսեք կատարում ենք ի քանեկ ուտում չեք կարող աղոթեք այքե պաշտամունք ատեսցե պաշտամունք չկա հոգևոր որ մարմինը հագեցնելուն ծառայի ամեն տոնածառը դնում զսուքում զարթանում եք տոնածար ջան տոնածար երկելով դևերին եք փարավորում աստված չի ասա պայտի աստարովներ չդնեք աստված չի ասա անգամ իրա պատկերով կուրքեր չշինեք աստված չի ասա հեթանոստերի աստվածների ինչը պաշտեք նրանց արածի պես էլ չանեք Բայց դուք ցավոք սրտի ախ հետ անում։ Տեսեք, այս առաքելական սուր եկեղեցին որ օրնան أشում Սատիկը նոր տարին։ Տոչես գիտա ինչ արարողություններ, խաղող օրն է, Քոչես գիտա, խաչը ջուրը գնաց, խաչը ջրից է, լավ, խաչը պղծավ, խաչը սրբացավ։ Էս ինչ տոներ ու ցեսեր են։ Ո՞վ ասա հորին է, Սատանան որ ձեզի ճշմարտության սրբության ճանապարհից շեղի, წեսերի, ծիսակատարության դիվային ու ворկրամոլության աշտամունքի մեջ մտցնի։ Ամեն տոնից հետո կերխում կա։ Էնքան են ուտում չեն կարող օգոթեն ու երկեն։ Այ ձեզի աշտամունք։ Սա մարմինն է հագեցնելուն ա ցարայում։ Սա դիվային է, մարդկային է, շնչավոր է եւ դիվային է։ Այն բանը, որ մարմինն է հագեցնում, մարմինն է կերակրում, այդ աշտամունքը այդ տոնը դೇವերի հորինածն է դೇವերն հորին են բերել ես եմ ասում հին ուխտի բոլոր տոները դೇವերն են բերել այսօր մեր օրերում հին ուխտը ստվերներ նորիինչոր հիմա քրիստոսը խաչը ել է քրիստոսի իրականից դնջը հարությունն առ է խաչի հարությունն առ է նորից տանենք զոհը պատարագ անենք դա իման թերցում եմ ամանները գրեք ուրեմն զատկի տոնը զատկի տոնը ոչ թե որ կրամոլության աշտամունք է այլ աշխարհից զատվելու եւ հոգով լես։ Եբրայցիների 7-րդ գլուխ 11-ից 12։ Որ հարոնյան քահանայությունը փոխվեց Քրիստոսյան քահանայությամբ, բոլոր ցիսակատարական բաները փոխվել են, որտեւ նրանք ստվերն էին հարոնյան քահանայությունը Քրիստոսի քահանայության։ Նրանք անցողիկն էին, բայց Քրիստոսինը ժայհիմնականն ու մնայուն։ Ուրեմն Եբրայցիների 7:10-12։ Մաթեոս ավետարան։ Քրիստոսը པարզ արելա այդ հին ուխտի զաթի կփոխելով նորի։ Ինչ արելանա նզովիա լինես դու որ կավելացնես ու կը պակասացնես։ Անտեղ քյուվտի ցեղաներ կցած թե խոզի խորոված։ Զարմանում եմ որտեղից եք բերեք խսքի այ wór կրամոլներ։ Չէ՞ որ Քրիստոսը մեր դավանության առաքյալն ու կատարողն է։ Հա, Քրիստոսից հետո առաքյալները։ Գործ առաքելոց միտեղ գրված որ եք եք կաշում, զվեր, որ է, որ իր zat-ը օր հաթուք խաշլամեքին քաշում։ Խոզիմսի խորովածներ։ Ներկած ճվեր։ Այդ որտեղի՞ց է գորինը։ Ո՞վ է Ձեզ ասել, որ Ձուն zat-ը խորուրտն ունի։ Եվ այդ մարդկային հիմար ուսմունքը բերել եք, զուտելու, քրկու, փափա գուտե ունեք չեն գիտում որտեղ ուտեք, ու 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 գնացեք ձեր տներում ներկեք, կերեք։ կեր Եթե Աստվածաշինչը չէ, դևերից է։ Եթե դևերից է, ուրեմն մարդկային շինվածք է։ Մատթեոս 26:26-26:29։ Դրա համար դարձեք 베เรียի հрьяների նման, իրլիասր եկ, ճօղորդ, Դավիթ արան կարդացեք։ եկ, Որ ձեր կուրացած աչքերը բացվի, դեւի քարոզիչին Սուրբոխու քարոզիչից տարբերեք։ Որ քույր եք Սուրբոխու քարոզիչին դիվահար է կանվանում։ Դեւի քարոզիչին Սուրբ։ Քույր եք դուք։ Մատթեոս 26:26-26:29։ Ելից 12:16, որտեղ գրված է ո՞ր ամիսը և ո՞ր օրը պարտադիր պիտի նշեք։ Եվ այդ օրը պիտի ամփոփող լիներ։ Բայց այսօրվա բացված եկեղեցիները ոչ մեկ տարի չեմ լսել իմ ավացի գալուց եսգոմ որ Ապիぴ 14-ին զատիկ ունեն։ Թեկուզ դա այդքան կարևոր էլ չի։ Մենք ամեն օր պիտի զատվենք աշկարից, բաղարդյուտելով մեղсарին դուրս վրընդենք։ Եթե զատենք մեղավորին, աշկարից տապան բերենք, ան մեղսալին տանք, մեղսալին դուրս վրընդենք։ Ահա ամեն օր զատիկ ու Պենտեկոստի ամերը մոտ, ամեն։ Տերը փառավորվի։ Ելից 12:1-6 Ելից 12:1-6 Ելից 13:4-6 Որ օրը պիտի լինի Զատիկը Ելից 13:4-6 Ելից 23:15 Հիմա գնացինք արդեն հոգեոր Զատիկի համարները Առաջի Կորինթացի 11-ի 25-ից 30-ը Փողոսն ասում է ինչ պիտի անեք այդ Զատկի օրը որ հիսուսն ա փոխ է հին ուխտի zatike նոր ուխտի zatike-ի հետ որ ամեն օր կա առաջ ամեն օրին ընդունում հետքը արեցին շափաթը մեй բայց ա խորուրդներ ամեն օր յա մեր և իրգելու, զատվելու եւ ոգիներ բրկելու զատվելու եւ բաղարդով կերակրելու եւ մերսալին դուրս վրընդելու առաջի կոր ընթացից 11-ից 25-ից 30 Եվ Հովանու Ավետարան, որ միայն ընդեղա գրված հաղորդության լիման ընթիքի վիճակն է, ամեն, որտեղ միայն Հովանու Ավետարանի մեջ ինանած Քրիստոս ակաց, նոր արարած դարձածները, նրանք միայն կարան ուտեն սուր հաղորդություն երեսափալ մարմնով, ամեն։ Որել արուեք չկա, քրքեր չկան, ամուսնական հարաբերություն չկա, որ երկու չհարաբերեն, գժվեն, խառվեն իրար։ Հܠܐ պատկերացեք ամեն օր հաղորդություն էին ընդունում առաքյալները ո՞նց էր այդ քիների եւ եղբայրների հartsել ուզվում։ Թե որտեղի են վեկալը իր քոր սուրբ մացեք, բայց ի՞նչ սուրբ, սրբները երրորմ քրկերի մեջ։ Հնարլինի է թող հաղորդություն տվող հովին կծեից են։ Ուրեմն դե հիմա կարդացեք Հովանու 6:25-ից 59-ը։ Իշեք որ կա մանուկների եւ միջա հասակի հաղորդություն։ Եվ ինքներդ հաղորդությունը, որ երկընքեն երկաց հացով կերակրեն, եւ երկընքեն եկած հաց այդ անխմոր բաղարջը չի, Ավետարանի անարատ խոսնա։ Որ ջրի մկրտությունից հետո դու ի քան պիտի հոգեորեն այդ բաղարջով կերակրես, ինչեւ մեղսալի եսդ թավես ու քեզանից դուրս բընդես։ Քրիստոս ապնելով կատարյալ ըլնես, որ ինքը գա քեզ կատարյալ կնի, հաստատեք զորաստե ու քհիննե։ Սերական քրկեղը դ կվառա ու կներքինացնի Հայնատեն դու կարժանանաս նոր իրական հաղորդություն ընդունելու իրական զատվածքի անքով ապրելու որ հաղորդություն ընդումող սուրբերը առանց սուրբոհու համանի տաճարից դուրս չեն գալիս ամեն ինչպես Ղևտացի 21-ում գրվածա քահանայապետի եւ շատ քահանաների մասին բայսում մարագրված Կոն դուք չեք կարդացել որ 3 զոհ կա՝ մեղքի պատարակ, ողջակես եւ խաղաղության զոհ։ Մեղքի պատարակը Քրիստոսն է անաչար կատարել բոլորիս համար։ Անձի ողջակեսն նա նայել է, բայց մեզ պատվիրել է։ Ըստ Ռոմեացիների 12-ի մեր բանա որ աշտոնը մեր անձի ողջակիզումն է, նման ողջակիզումը։ Երբ դու անձդ նման ողջակես կանես Քրիստոսի զոհը ընդունելուց հետո, նոր արժանիքը դառնաս խաղաղության, զոհից հաղորդության, ընտրկից նոր առարած վիճակում ընդունելու եւ նորպես քայլելու, խոսելու ու գործելու։ Ահա ձեզ ներկայացրեցի գլոբալ հաղորդության խորուրքը ու զատկի խորուրքը։ Հիմա քե դարք այդ բացատրենք Տիրոչ խոսքի համեմատ, թե տերը ինչա մեզ պատվիրե։ Եվ ինքն ուխտում ինքն որ է եւ որ օրն են օրը գոնե որ նշում եք օրը ճիշտ նշեք եւ ինչ որ կերին են նրան դուքեր կերեք դե գնացեք տեսեք բացի լեղի խոտերից որ բաղարջը պիտի թրչեին լեղի խոտերով երածած ջրի մեջ հիսուսն էլ չե բաղարջը թր թաթախեց դա, այդ լեղի խոտերով երածած ջրի մեջ ու տվեց ուդան կերավ դառը պատառ ամեն Դու գո՞ոչ իրավունք ունեք ավելացնելու։ Ո՞չ էլ պակասածելու, եթե դու գնշում եք ինուխտի զատիկը։ Դեօրեկ, դե գնա տեսեք, թուփտ են կա, խորովածը կա, ձուկը կա, ներքա ձուն կա, որ մարդա 5-10 հատ պիտի ուտեն թե վիճակ ներեն լիշ գնի տեր Հիսուսը փրկի։ Ո՞րն է համարից է գверցե, Աստված օրհնի ձեզ։ Երկարաններից գրադարանի գրքերից հեպատնություններից եթե սուրբ գրքից չէ շնչավորա դիվայնա ձեր մարգկային կրքերը հագեցնելու համար ամեն հոսումար բան չեք անում դերը փարավորվի ընթերցենք եբրայցիների 7-րդ գլուխ 11-ից 12 հիմա տեսնենք քրիստոսը ո՞ր օրենքն է փոխé մարմնի հոգուսը լբության օրենքը Ոչ, ça մնացել է միշտ ամփոփող պատվիրանների օրենքը։ Օրենքով մերա օրենքին, որ as օրենքը կատարեն։ Գաղատացիս 2-րդ գլուխ 19-ից 20 խոսքերը կարդացեք։ Ուրեմն Քրիստոսը փոխել է Ահարոնյան քահանայական օրենքը եւ պատվիրանների օրենքի պահելու օրենքը, պահելու ձևի օրենքը, հասկացա՞ք որ ահարոնյան քահանայական ժամանակ ասվում էր ուխտ արա, որ թል պատվելուց հետո դու պիտի ըսես օրենքը ով մարդ։ Մովսեսի օրենքներսա։ Օրենքը քեզ ասեց պահի, որ քո կուրացած աչքերը բացի, որ դու ճանաչես անարաք չարի մեգնես դու։ Եվ դաստիրակի քեզի կուրացած աչքերդ բացելով։ Քրիստոսին բերի, ասես, Տեր, ես չեմ կարա, դու եկուր ինձ խաչի։ Իմ մեծ ծնվի մեծացի եւ դու մի այն ողի օրենքը ու դու փառավորվի սքանչելի Տեր։ Ամեն։ Դե հիմա տեսեք, որ ձեզի խափել են շատ ովիվներ, որ օրենքի աղջյանը Քրիստոս ը Հռոմեացիների 10-ում գրված է։ Պատվիրանների օրենքի աղջյանի մասին չէ։ Հապա, անձի ղարշելի փիղի օրենքը արդյիս դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսով յեգողներին որոնք անդի օրենքով չեն շարժվում Քանի Քրիստոս Հիսուսը বেরած կյանքի հոգի օրենքը ինձ ազատեց մեղք եւ մահ বেরող անձի ղարշելի օրենքից որ ես անձի օրենքից ազատագրված Քրիստոսով հասուննամ չափազ դառնամ Քրիստոսը պահի օրենքը ասա զավակս պահեցիր ամեն ուրեմն օրենքը շնորհքը Պատվիրանների օրենքի զանցառություն չի։ Շնորհքը պատվիրանների օրենքի կատարումն է եւ խաչն է հանում անձի գարշերի օրենքին, ամեն։ Դրա համար մեր հին մարտը Քրիստոսի հետ խաչահանվավ, որ հրաժարվենք անձի օրենքից, ամեն։ Գան Քրիստոսին, ոսեն Քրիստոս։ Դու քո նոր քահանայությունը հաստատի մեր մեջ եւ նոր օրենքներն էլ պահի մեր միջից, ամեն։ Այն օրենքները, որ հին ուխտում զանց արեցինք։ Են ու դի ուժով անձի ուժով գործելու զանց արեցինք։ Դու արիմես Խաչի, Ահարոնյան քահանայությունը Խաչի, Ահարոնյան քահանայությամբ երած անձի պահելու ձևը Խաչի, եւ հոգով մեր միջից պահի ու մեզ գերի դարձրու սրբությանը։ Ամեն։ Դե հիմա տեսեք ով ուր ենք նա խաչվե, ով ուր ենք նա փոխվե։ Եբրայեցիների 7-ի 11-ը։ Աർդ եթե կատարելությունը Քեփտացիների քահանայական церկովն էր, որով էտեմ ժողովուրդը այդ քահանայական ժամանակ անոր ատենը օրենքի տակ դրվեցան, մեծ եւ մաբերող օրենքի տակ, ոհա որ ապրեցա Արոնյան քահանայություններ ասում Մովսեսի بيرած օրենքով։ Հուխտարա որ պահես պատվիրանների օրենքը։ Դու ելուխ ես իրանուն, որ պայել ավելի մեծ շրջությունների մեջ է իր հայտնվում, ամեն։ Ուրեմն, որովհետև ժողովուրդը անոր Ատենը Ահարոնյան քահանայության ժամանակ օրենքիտա դրվել էր, ալ ինչ պետք էր ᾴ որ Մելքիսեդեկի արկիպես ուրիշ քահանայ mı ելներ, որ չսվի Ահարոնի կարքին պես։ Ուրեմն Ահարոնյան քահանայությունը փոխվավ Մելքիսեդեկի կարքին պես եղած Քրիստոսի քահանայությամբ։ Ամեն արդ քահանայությունը փոխվելու պես, չի ասում պատվիրանների օրենքը փոխվելու պես։ Քահանայական ծիսակատարական այդ օրենքներից essai օրենքը փոխվելու պես, հարկեր պահելու ձևի օրենքներ փոխվել։ Ոչ թե դու հապա Քրիստոս։ Հառող Քրիստոյն եկանք հիմքը գաղատացիս 2:19-20 օրենքո մեռա օրենքին, որ աս օրենքը կատարեմ։ Ու Քրիստոսի էլ խաչի ելա։ Բա ծատրումը ոնց պիտի ողվի։ Ու ալ կենթանի եմ ոչ թե ես, որ ինձ ես նայում։ Հապա Քրիստոսն է կենթանի իմ մեջս։ Ոս իմա որ ես մարմնովս կապրեմ, Պողոսը ծսե։ Ալ ոչ թե ես կապրեմ, հապա Քրիստոս Հիսուսն է իմ մեջ ապրում եւ ինձ ապրեցնում եւ ինձ կայլեսնում։ Ին بيرանից խոսում, ին մեջից բժշկում, ին بيرանով մարգարեանում։ Ամեն։ Ահարով քրիստոնեական ցի գախնիքը Հիմա Ահարոնյան քահանայության ծիսակատարական օրենքի մեջ նաև մտնում է զատկի օրենքը Ամեն Չեմ ուսում շատ ընդլայնեմ թեմա, մենք բուն պետք է խոսենք զատկի թեմայից, թե շատ ճուղեր ունի, սրանց մասին շատ ենք խոսել Զատիկը Ուրեմն զատիկը բառը հիշեք Եփշոշապավ մենա գործողությունը դա դա է նշանակում զատվել Եգիպտոսից ինչպես աստվածաշնչյան գրքերի երթականությունը խորուրդ ունի ծնվար՝ բիտի անխտիվ զատվես ծննդոց երկ ղեվտածից твоց օրինացից այդ անապատային փորձության մեջ կսովորես բոլոր հովական վարթապետական օրենքները նոր կկարգվես դատավոր յետ ռութ թակավորած ամեն ամեն դերուտի թակավորը ծնվավ թակավորացի աղբյուր ընդեներ ամեն Մեծ յան ծնվավ չէ Ռուտիջեկավ։ Ռուտի սերնդից եկած <body> եւ օ հեսե օբե թեսե ու Դավիթ եւ Դավիթից էլ մեր Թագավորը, ամեն։ Սայա խորուրթը, sirili, ոսո ջովորդ։ Ուրեմն ծննդոց ելք չենք շեղվում այլ թեմայից երկերի երթականությունը հետո կբացատրեմ սերտողությունների ժամանակ։ Ծնվալ պիտի զատվես։ Զատիկ բարը եկելա Եգիպտոսից Եգ զատվելու 기շերվա հետ կախված այդ գործողությունից, ամեն, բայց ցավոք երթի այսօրվա հավատացյալները մոդիկ են կատարում աշկարին, ոչ թե զատիկ։ Առաջ գնալու տեղը զադնի են դրել։ Հետև են գնում հետ աշկար։ Սիրելի ժողովուրդ, ծարզագրված Եգիպտոսից զատվելու 기շերը, այդ Գարան արարողության անունը հելավ զատական Գար։ Կերեք ու զատվեք ասավ, ամեն։ Բոլորը ձեր գոտիները կապած, քաշիկներն հացած, աշտն ու մաղը կապած, ամեն։ Այդ ղիշերը ասավ՝ «Կուտեք ու կզատվեք»։ Ուրեմն Զատիկ բարը ես չգիտեմ, որ մի աղանդավորական եկեղեցիներ ոնց կբացատրի։ Հայերեն Աստվածաշնչում գրվածա ամենաճիշտը՝ Զատվան Եգիպտոսից ճիշտն է, թե՞ չգնացեք Կարթացեք։ Եվ Զատիկ բարը այդտեղից դրվեցավ հայերեն աստվածաշնչում աթենցը ես եմ եւ շատ ճիշտ է գրված որովհետեւ աստվածաշունչ բառը մենակ հայկական աստվածաշնչի վրայ է գրված ամեն ասո շնչով հոգಿಯով գրված գիրք եւ ես ուրախ եմ որ հայ եմ ոչ թե ուրիշ ազգերին տարանջատում եմ որովհետեւ հայկական լեզվաբանությունը կարամ ասեմ ամենավորակիալն ամ է ամենաբարձնա ամ գրված հայական աստվածաշնչերում շատ բաներ դրա համար ես դրա համար եմ ուրախ որ հայ եմ որ շատ մանրակրկիտ է գրված ամեն մի բանը ուրեմն զատվել աշխարից հիմա կարդում եմ այդ համարները տեսեք ահարոնյան քահանայությունը որ այդ զատիկը իր մեջ ամփոփում էր քրիստոսը փոխեց հիմա կարդում եմ ոչ թե առ ամarez նա կոտարեց հին ուխտի զատիկը որը կարող ենք ընթերցենք Հովանես 13-ում տեսեք ինուխտինը կոտարեց, հետո বেরեվեցավ նոր ուխտինը։ Պարզա։ Եվ Հուդան նոր ուխտի զատիկ չկերավ։ Հաղորդություն չընթունեց, ինքը կերավ հին ուխտի զատիկը, դառը պատար չկար նոր ուխտի զատկի ժամանակ։ Նոր ուխտի ժամանակ կոր քացեր բաղարջը եւ մենակ գինին։ Ամեն։ Իս դառը լեղի խոտերով բաղարջը կքան լեղի խոտերից ջերով თაթախում եւ ուտում էին դա հին ուխտի զատկի մեջ էր ամեն հիմա ես կարդում եմ մատթեոս 26-րդ գլուխ 26-ից 29 հլը տեսնենք հիսուսը ոնց որ արելա լավ հասկանում ենք որ շատ բաներ փոխվելա մենք ում պետք է օրինակ ունենանք հիսուսին ամեն սա ղավետարաններում համայրա գրվածա բայց հովանեսում լրիվ ցիրիստեյա գրված པարզ գրվածա ո՞նց արավ հիսուսը Հիմա տեսեք, ի՞նչ էստե ասում։ 206-ից 26-ից ընթերցում եմ։ Մինչ ጢրոջ ընթիկը։ Ահա։ Ստեսեք, գրուկ չես լաթիկ։ Վերջ։ Եթե գցես մաքուրով, ጢրոջ տերունական ընթիկը համարվում։ Այս է հելը, այլ իշքը երխում, այլ իշք ղազաններով ձուներկել հազարատ կամ 1500-ատ։ Այլ իշքը չոքա չոք դիտող չոք հստել ես ախտեցի լավ գնացեք տեսեք սեղանների վրա ինչ են կտար են խաղում լերիվ աշխար թե ո՞վ է հորինը որտերից են բերել ծվիդ միասին քյուվտե կ խորովածները ձկները կոնաչեղենները որտից չգիտեն դևերից աշխարից աշխարն այնքան եկեղեցականն է դառը կերոնավոր չէ եւ եկեղեցին այնքան աշխարհիկ որ ոսվալդ սմիթն ասում եւ այն ինչ աշխարհը մտա եկեղեցի եկեղեցին խաբար չի որովհետեւ մեռած է մի ժամանակ ասում է Պողոսի դարերում Պողոսն ու Բառնաբաստոսն շիղան տագնու վրա էին որը աշխարհը քրիստոնեա եկեւեց ու զորության շնորհիվ բայց այսօր աշխարհն է տագնու վրա արել քրիստոսի մեռած եկեղեցի քար ու քան դարեր Մի ինջանոն կուտեին, դեսիք, ինուխտի ծատիկը։ Դե էլ ոչ էլ գրում ասդե։ Մենակ Հովանո Ավետարանոսն է գրում։ Մեկ էլ Միքիջ Ղուկասոսը։ Հիսուս հացը առավ, օրշնեց ու կտրեց, եւ այսքան մոսը հետանոսած վարթապետը մեզ ինչ պետքա Պողոսը, Կորինթացի 11-ում շեշտերա նորից։ Նա կարar նորից բացատրեր ինուխտի ծատիկը ո՞նց է նորե, ամեն։ Բայց պետք չէ որտեւ ահարոնյան քահանայությունը գնացել էր։ Եկել էր Քրիստոսյան քահանայության, Քրիստոսի քահանայության ինքը քարոզիչ էր, ճիշտ է։ Իները անցել էին ին հին քահանայությունը։ Դրանamar ինումը Ինոն որ մի մեղքին գործում անպայման ղար տաตรา գոնե պիտի տանեն զոհաբերության այսօր փոխվավ Քրիստոսի զոհի ամեն։ Ինոն որ խնկարկում էին Հարոնյան քահանայության ժամանակ այսօր փոխվավ մեր անուշահոց Սուրբ աղոթների ամեն։ Մենակ այտ աղոթմատությանովը պիտի սուրբ լնա։ Ասոս Տեզհովուրդ Ահարոնյան քահանայությունը ամցելա ոչ թե սուր պատվիրանների օրենքը, մարմնի ու սրբության բարոյական օրենքը հավիտյանս հավիտենից ամփոփոխա, թեին ուխտում, թե նոր ուխտում, թե հազարամյակում, թե հավիտենության մեջ, ամեն։ Այս օրենքի մասին չեմ խոսում, փոխվելա քահանայական օրենքը։ Եվ Ահարոնյան քահանայական օրենքից ելված Անձի գործերի պարծանքի օրենքը, օրենք, որ ᐸհա որ Պարսենաս փոխվելա Քրիստոսի քահանայությամբ երած հոգի եւ կյանք մեզի շնորհող սուրբ օրենքին, ամեն։ Մerry ես ապրեմ քո տեղը։ Եվ կատարեմ օրենքը։ Կատարեմ այն ընցի մալ կատարերեմ մոտավորապես 2000 տարի առաջ ու բոլոր դարերում սուրբերի մեջ, ամեն։ Հիմա տեսակ որ Ահարոնյան քահանայության օրենքն է փոխվել <body> մեջ մտնում տեղ, պատվիրեց, պատվիրեց, դարեցին, էր զատական օրենքը։ Դրա համար Հիսուսը ոչ միտեղ չփաստվիրեց, որ ինուղտի նման զատիկ անեն։ Ինչ փաստվիրեց առաքյալները Պենտեկոստից հետո էլ արեցին, ճիշտ է, եւ մեզեր փաստվիրեցին, որ Հետանոսած վարտապետ Պողոսը Կորինթաց 11-ում ասելա, ո՞նց ենք անում նորուղտի Քրիստոսյան քահանայության զատիկը, որ դից առաջ ամեն ուրան է, ամեն։ Արեգենիկ Ասեիի մարմինն է։ Ինչ տվեց. «Ան խմոր հաց, բաղարջ, որ ոչ մի եկեղեցում ամայրա։ Իմ տեսած, էս էս առած սուր առաքելականը կարողա ալման նշխար, այնը չգիտեմ իմանալ թղե, բայց ին տեսած իմ նախին եկեղեցում էս նշխար չեմ կերե»։ Ախ հмуրաշ չեմ գիրե, գերիրեմ լավաշով ծկներ։ Գերիրեմ խաշլամեն հելերապ ճուփտեն, խորովածը կարողա չի ելը։ Ձուկը հաստաթելերա, ձվերը հաստաթելերա։ Հա, այնտեղ խաշլամեն էլիչքանի հիշում եմ հելելա, բայց ինեն չեն այն նայում խաշլամակ ճուփտա խորոված մեկա կա կարևորը փորի աշտամունքը լավ զարգանա։ Ուրեմն տեսեք որտեղի են որ վեկալե Եգիպտոսից ինչ է, աշխարիցա շնչավորա դիվայինա արեք երեք այս այի մարմինս ընդհանեն մի կտոր բան կերան առաքյալները հաջորդ է. է եւ գավատն առավ գոացավ ու տվավանուն ցուսավ ամենքը տալ խմեցեք ասկե վասընզի ասիկայ իմարյունս նոր ուխտի որ պիտի թավի շատերի մերկերի թողության համար մի կումել լավ երկու կումել գինի խմամ Բաճ կսենց էսի ասկե հետո որ էսեն սխալ մեկն է ворթի βέρքից օղի կամ ցքի գինի պիտի բնավ չխմեմ սրանից հետո ոչինչ եմ իման խմել էի իրար հետ խմել են քարաքալեր սրանից հետո ասում է ես մինակ չեմ խմի որտե որմուտ եմ իթում այնտեղ չկա ворթատուն դեռ չկա գինի չէ չեմ խմելու էլ ոչինչ այն օրը որ նորից ի հետ գամ եփա գալու հազարամյակի Եբ ձեզի է պիտի նոր գինին խմեմ իմ օրս թակავորության մեջ։ Գինի խմելն էլ մեխ չի, բայց արքելեն մեխ։ Հիսուսն ասա՝ ես չեմ խմի, որ դա մեխ լիներ, ինուխտում չին խմի, որ դա մեխ լիներ, կանայի արսանիքի ժամանակ Հիսուս չէր խմի, կամ աշակերտներն ինքան խմին գինին բրձեր նորից ջուրը գինի դարձներ։ Որ դա մեխ լիներ, ողոսը չեր ասի, գնացեք ձեր տունը, քերեք խմեք մի հարբեք եկեգեցում։ Ամեն։ Բայց ես դեմ եմ, ես բացարձակ չեմ ուզում մարդը խմի, եթե կարա։ Բայց ի՞նչ բոլոր օկեվոր, բայց խմելը ող չի։ Հասկա՞վ է եպիսկոպոսը չլինի հարփեցող, ի սրան կուղտերը կուլ են տվել մշուկներին քամերեմ։ Չեմ կենտրոնանում այս թեմային, հատուկ մի օր խմելու թեման ես կբացատրեմ։ Եվ գործում եմ որ լավա չխմեք, բայց ով որ նոր է կա, միջอาսական խմումը ող չի գործում, ամեն։ Ուրեմն Հիսուսը ինչ արավ, կերծեց մի կտոր բաղարջ, յուրական ջուր առաքյալի։ Քարոզը տվեց, իշտ տվեց, էդի արդեն Պողոսը կխոսենք ինչ էր տալում։ Իրա մահը պիտի պատմենք։ Իսկ մահը իրականից Եգիպտոսից zatվելով եւ ոգեւոր բաղարջ ուտելով, ամեն։ Հիմա կգնանք բուն հիմնական բաղարջի թեմային, որը գրված է Ելիցում ինչի, Իրանք ու Տեկուս օրը խախտելով բացելով նշում են։ Ուրեմն աշադիդ եղեք, ասա չկա չե սեղան, ասա չկա չե ձուն երկել, կանաչ թասերի մեջ խոտեր ծորեն ծլցնել, այ բայց ես որտեղի են որինեն, ինենց էլ ոսու վախում են էլի ծորենը պիտի բարթամ լինի, զվերը մեջը շարված լինի, որտեղից սրանք։ Չկա տես բան։ Եթե դու բերեր ես ավելացրեր ես, ուրեմն ախպա ոմարի, հետորա ամենա լավ զատի դիձ ինչը կլինի որ դու մե քիչ-քիչ ուտես առավոտվանից, թե ձուն, թե ձուկը։ Չեմ ասում ծոնպահես, մանուկ հավատացալ, ասումներն են ծոնպահում։ Որ նստես առավոտյան ժամը 5-ին լնես առավոտյան կան ու խասո երեսը փտրես։ Ոչ թե ինքան քնես,overline խփամ աշկիդ։ Դե յел զատիկա։ Յел կորթա բաղարջիկը ու զադվի աշխարից, աշխարի կրկերից, աշխարի գործերից, դատից բամբասանքից։ Դու կարող աշխարի զատված լինես քո տան մեջ փակված, բայց ապտելու դատելու բամբասանքի մեջ լինես, դու զատված չես աշխարից, դու մոտիկ ես։ Բայց ես ասես մոտիկ եմ տոնում, ոչ թե զատիկ։ Հիմի քո արածը մոտիկա Եգիպտոսին, թե զատվելա, զատիկա Եգիպտոսից։ Դու Եգիպտոսից առնում դուսես, բայց եգիպտական քրկերի մեջ լողում ես։ Եգիպտական հաճույքների որ կրամոլության մեջ է, զատիկա ի՞նչ են կൂട്ടել, ոխայ։ Զատկին մենակուտում են բաղարջ, որ մեր օրերում ավետարանի անարատ խոստնա, որ բաղարջն ասավ մտավ, մերսալին դուրս պետի շպրտվի։ Նզովյալ լինի ասավ այդ օրերին մերսալի կերակուր ուտողը, խմորյալ կերակուր ուտողը, որ նզովյալ լինես, եթե դու ավետարանի անարատ ջերիխից խառնես այդ կոյուղա ջուրը։ Անիցյալ լինես, որիտորին սա օրինտերնետներով նստես պիղս ֆիլմեր տեսնես, սիսի զատիկա մոտիկá զատիկ չէ մոտենալ աշխարին թե զատվել աշխարհից հիմա կարդում եմ Ելից 12-րդ գլուխ Վկիզ 6 Ելից 13-ի 4-ից 6 եւ Ելից 23-ի 15 ես կարող եի իմեկ համար նշել բայց եթե արbej տեղերա 6-տում մեծեղ ապիբնա 6-տում մեծեղ 6-տու 14-ը ամեն դրա համար ես ուզում եմ կարդամ եւ ես անիցված ռոմիական իмպերիա ու եւ այս ժամանակա կորոնա որ հեղակավարի հետ միասին փոխեցին փոխեցին եւ ամիսը որ տարիների սկիզբներ աստված էր դր այդ ինչի կասում ասա ցեզհամար տարիների սկիզբ լինի ամեն ամսվա տարվա սկիզբը լինի եւ արա այդ ցեր դուրս եկած օրը որ դուք դուրս եկաք stå ցեզհամար համարվի տարվա սկզբի ամիս ամեն դուք կոպիտ ասած նոր կյանքը ստացած այդ օրվանից եւ դա ուրشادիր եղե գարուն էր որ նայում ենք հավատքի ասիճաններով գարուն ամառ աշուն ձմեռը մեծ նեղությունն նա ձմեռն ավերջը դրանից հետո նորից գարուն բայց եթե փոխեն են որ սատանան սիրում է այդ մեծ նեղությունը խորթանշով ձմեռը չէ ձմեռը այս մեծ նեղության իր ուզած ժամանակաշրջանն նա Հենց իրանք հունվար ամիս ողինեցին, Յանուս, յանվարը այն շատ ռուսերին շատ լավ է տասվում։ Յանուս ասո անունը ծեվափոխեցին եւ մեր մոտ դարավ հունվար։ Իսկ ռուսերեն յանվար, ում պետքա կուղարկեմ այդ ամիսների անունները կտեսնեք, որ բոլորը կռապաշտական կուրկերի կամ մարդապաշտության անուններ են։ Չկա մի ողևոր բան դե։ Եթե դուք ցանկ Տոնում եք հունվարի 1-ը, հունվարի 1-ը, Յանուս աստու արարման կամ շինման օրն է տոնում։ Հիսուսի հետ բաժարცა կապչունի ու Հիսուսը ի՞նչ ասե արեք։ Եթե դուք անում եք դիվայնա։ Ոն բոչ դիվայն աշխարհն է նշում այդ տոնը։ Միքե՞տ էիք արա Հիսուսից ընեն Յանուար լինի։ Բան չիսուսը կամ արաքյալները չլրշեցին։ Ու տեսեք այդ զուրկել զարթարելը Դես էլ յոլկը, որ լրիվ երանգյունի սատանական, մասոնական բուրգն են խորթանշում։ Դե թո բարդի վեկալ էին։ Թո ծիրանի ծառ վեկալ էին, չէ՞։ Հələ տեսեք այդ մեծ յոլկեն 3 հատ իրար վրա յոլկը երանգյունին դրած այդ յոլկանա դառնում, ամեն։ Որ ամենտեղ սատանայի այդ բուրգը գործում է թե <table>երի վրեն, թե կարավարական շենքերի վրեն, թե եկեղեցին բartzը թակնված տեղերում սատանայի դու կույր աչքը, որովհասմ են ամենատես, ի՞նչ ամենատես, նզուվի է դի։ Սատանայի բղծված աչքն է, որ նայմա թե այդ եկեղեցուն ոնց մեկը մեկով բղծրվի։ 12-րդ գլուխ առաջի խոսք զատիկի զատիկը հաստատվում է եւ Եհովան խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ Եգիպտոսի երկրում ասելով Այս ամիսը ձեզի համար ամիսների սկիզբն է փոխել են թե՞ չէ Ապի ամիսն է մեր ամիսների սկիզբը ոչ ហ៊ុនվար, փետրվար, մարտ նոր ապրել չորրորդ ամիսն է խախտել են ասո դրած Ձե զամար տարվա ամիսների առաջինը լինի խախտերան էsel Իսրայելի բոլոր ժողովքիդ խոսեցեք ասելով ամսի 10-ն եւ 1-ին թե ասումա երբ առնեք ու երբ զոհեք զոհելու օրնա զատկի օրը 3 օր հետո հարուցան տոնը ամեն Այս ամսին Այս ամսի 10-ին ամեն մեկը իր համար մեկ ղար առնե իրենց այրերի տան համեմատ մեկ տան համեմատ ամեն տունը մեկ ղար։ Եվ եթե մեկ տունը մեկ ղարի համար քիչ լինի, թող նա իր տան մոտ եղած դրացու հետ հոգիների տվի համեմատ առնե եւ ամեն մեկը իր կերացիպես հաշիվ անեք ղարի վրա։ Ձեր ղարը անարատ, արու, եկեսի լրիվ Հիսուսի խորհուրդն ուներ։ Ձեր ղարը անարատ, արու, մեկ տարեկան լինի, ոչխարներից կամ այծերից առնեք, եւ պահեցեք ձեզ համար ձեր տունը, որ պատրաստ լինի, պատրաստվեք, որ մորթեք այդ 기շերը։ Որ 기շերը Ապիպի 14-ի 기շերը։ Որը սկսվում է արդեն 14-ը, որտեղ հրյաների համար 6-ից դա արդեն հաջորդ օրները սկսվում։ Ամեն։ Եւ պահեցեք ձեզ համար մինչև ամսի 14-րդ օրը, եւ իսرائیլի ժողովքի բոլոր բազմությունը մορթեն նրան իրիկվադեմ, որ սկսվել որը սկսվելա 14 օրը։ 14-րդ օրը։ Ամեն։ Ինչ անեք Ու արդեն գերվածա ոնց ուտեք, խորոված ուտեք, որ Քրիստոսը ողջակես եզելավ, եփած ուտեք ջեմ կենտրոնանում դրա վրա։ Իս բոլորը Քրիստոսի ողջակեսման խորուրտ ունի։ Ու լեղի խոտերով ջրի մեջ, որ երասում էին համա տալիս էր ջրերին, այդ ջրին, պատառը, բաղարդը, թաթախած ուտեք։ Բայց նոր ուղծի զատիկում էս բան չկա, ամեն։ Որտեղ էլ նա դառնությունը արդեն ճոշախերեր մեր տեղը Քրիստոսը։ Գերեք, որ իմանաք այդ գառը Անդեւ որ յուրաքանչյուր քահանա պիտի գարի գլխին ձեռը դներ, սա խորթանշում էր, որ ինքն նման անարժանի տեղը մեկ արթար ղար պիտի ողջակես լինի։ Եթե դառնությունը պիտի կագներ ու ճոշակեր կրակի ծոցերի դեմը, որ նա հարցանար, որի նման տղմարի կրկոտ քայլի emar հաճույքի ամար, մարմնի ես ինքի համար մեկ արթան ղար մերավ հասկաներ ինչա այդ լերի խոտերով թաթախած պատառը ուտելու խոր ուտել ատիկայեր խորը հասկանալ դրա համար հիմա կտեսնեք ողոստն չի ասում ինչքան էդի կուտեք այս գինին կխմեք տիրոջ մահը պատմեք տիրոջ մահը հասկացեք որ զատվեք աշխարից հոգեոր բաղարջ ուտեք որ իրականից մահը կտարվի անձի մեջ կանք հոսի հոգու մեջ բայց քիフトով խորովածով ձվերի շարանով կամ ձկնեղենի շատությամբ քրկոթ մարմինն է զարգանա Քրիստոսը կմեռնի հասկացա եւ սա կլինի մոտիկ աշխարին ոչ թե զատիկ աշխարից դեմամ մոտիկ է գնշում ոչ թե զատիկ մոտեցում աշխարին բայց դիսնասիմա զատվեկ աշխարից ամեն հենց կարակ այս քարոզը լսելուց հետո զանգեկ ընձի ասեք ոչինչ է այսօր որմեկ ետնեք զատիկի ճիշտ ճարը ոչ մի կետը մենակ قانունը ինչպես ոչ մի հավատացյալի շնոր չկա ողանների վրա մենակ قانունով են հավատացյալ որ գործերով գեհենից ազավակ են եւ tern ասում է դատաստանի օրը ծեր գործերը պիտի քննվի ամեն սուր գրայինն ա անցար քրքին հակառակը մնացի դժողքի լյոք սամարա քեզ ասպասում սիրելի երեզ եւ դրա հոտ որ գսքի շի հավացեք իղե Դրանamar ինձ էլ քննե գրքով ծեր, ովիվներին էլ ինչի կարողա դրան քուրքերն են ծեր։ Պողոսի նմանությանին Բերյայի հрьяները քննում էին, դուն չի՞ք քննում։ Վախենում եք, կծեցեն, թոցեցեն Երանելի ճշմարտության համար ծեծվելով։ Հիմա ոնց է հաջորդ համարին։ 14 օր է իշեցիք, չե՞։ Պահեք ձեզ համար ոչ էլ ամսի 14-րդ օրը, երբ Իրիկունը եկավ մorteցեք։ Ու գրված է այս օրից ենք ու իրավունք չունեն անեն։ Հաջորդ համարը 13-ի 4-ից վերցնեմ կարդում։ Ահա։ Եվ կլինի 4-ից։ Որեր 4։ 3 4։ Դուք այսօր եք դուրս եկել ապի պամսումը, չփոխեք այս օրը։ Եվ կլինի որ Եթե՝ եհովամ քեզ տանելու լինի քանանացիների եւ քետացիների եւ ամորացիների եւ խեվացիների եւ եբուսացիների երկիրը որ քեզ տալու համար քո հայրերին երթում արավ այն կաթ ու մեղր բխող երկիրը այս ամսումը պիտի կատարես այն པ་շտոնը որ ամիսը նույննա օրնélնա նույն ամեն 7 օր բաղարջուտես Գործողությունն ասեցի անխմորած ողովետարանի երկենքին իջած հաց է Հիսուս Քրիստոսի խոսքնա բանաստոյը Յոթ օր բաղարջուտես եւ 7-րդ օրը տոն լինի Եհովայի համար այն 7 օրերումը բաղարջ պիտի ուտես եւ քեզ մոտ խմորյալ հաց պիտի չտեսնեւի խմորյալը մեղսալի արարք մեղսալի խոսք դատ բամբասանդ լրտություն ու բարգություն չտեսնեւի որտեւ երկիրը մտնում է մեղքը վանում է ամեն գիրքը մեղքին ավանում մեղքը գիրքին ավանում չտեսնելի քո մեջ ոչ էլ քո մոտ խմոր պիտի տեսնվի քո բոլոր սահմաններում ամեն այս այ այսական zat-ի խորուրդը եթե դու զատվես աշխարից նվիրվես դիշերուցերի գրքի աղօթքի կյանքին քեզանից դուրս կը վրընդվի հին մարդնի խմորյալ զորության ամեն Եվ ո՞ւ կդառնաս նոր արարած։ Քրիստոսի հետ շաղախված, հոգեն էապ ու կսկսես հոգեոր բերք ավաքել, զատել աշխարից շաղին։ Ամեն իսկական զատիկը սայա Պողոս Պետրոս բոլոր սուրբերը զատվել են ճկնավորներում, ճկնարամներում, եւ ընդհանրել իրեն փոքրականակ ճկնավոր։ Եվ աշխարից մարդկանց քաշել են դեպի իրենց։ Ամեն Եվ զատական անխմոր ավետարանը մցնելով նրանց մեջ լուսозորության շնորհիվ զատել են դուրս են վրընդ ձե խմորիալը հասկացած զատքի խորուրդը դե էլ էսի դրեք քի մտածեք այսօր արդեն ամսի 18-նա զատքին մոտա հարությամ տոննա ես դրա համար եմ խոսում ամեն օր այն քարոզները դա խոսում ամեն որ ի՞նչ է Սուրբ ոգուննա Դե հիմա այս ազատիկը դերեք համեմատեք թե դե սուտ արակելա կանի թե դե ո՞ր մեծгранացված եկեղեցին կա Հայաստանում եւ աշխարհում չեմ լսել ոք որ հենց իրական ազատիկն ըշի որտեղ մեծամասնությունը 98% գրանցվել են եւ այդ եկեղեցիները պատկանում են այդ եկումենիկական շարժման այդ հավատների միավորման ավետարանի այդ դիվային ուժերին Հողեր استانալով ծրվել են Աստվածաշինchitz։ Տերը ողորմի։ Եթե ոչ բան չի ուղիղը չեն քարոզում, բան չինքի չի չի չեն կարում ստիպեն ծրվեն գրքից։ Ես կմեռնեմ իմ Տերը կը ողաչի, բայց չեմ ծրվի։ Ամեն։ Բայց ինչու իրան իրանք ուղիղը չեն քարոզում։ Որովհետև այդ խոսքից ཐանկ իրանք համար մամոնան է։ Եվ ամեն ճարիքի արմատը արցախասիրությունն է, որ շատեր ասում են դրան ազնատուր ելնելով նավաբեկություն կրեցին։ Ահա գրանցման ճարիքը իրենի քույրը ասում է. «Ինչ, խա, ինչա ինձ խանգարում գրանցումը»։ Գրանցել են։ Եվ այդ գրանցման փողերը տալիս են ճամբարներն ու մեքենաները տալիս են, որpիսի հովվիտ ծրեն ավետարանիտ, անարակջերի տեղը թույնտա սփանի հապշտակությանից զրկի։ Մնաց քաշիտ քերթելու։ Ների ճիրանների տակ վերջի յոթնյակում դավանափող լինես։ Հարց ախ դիմանաս, որ այսօր ես ես դիվանում։ Ես գիտեմ որ շատ հեթանոստերի այսօր ասվում է, շատ հավատացյալների նման նրանք աշխարհն են սիրում։ Ների թակավորության մեջ էլ ներին են սիրելու։ Որտեւ ես կիպավոր, ինես կա համոզի, ինես վակցինացիաներով կսրսկի, կթմրեստի ուղեղդ ու կտանի, որտեւ գրվածա նրանց վրա թմրության ոգի կտափի։ Իմնա էսօր ա thapiած։ Եթե այսօր thapiելա, բավաղ էիش կthapi, 7 անգամ ավելին։ Հիմա տեսեք սիրելի ասոր ժողովուրդ, հիմի այսօր ա նշած զատիկները, ձվերով, ձկներով, եսիմինչ ուտեստեղեններով, զատիկի անունը աղավաղում են։ Զատիկի իմաստը կորցնում են։ Մենք ẹn քանին կուտում, չինք կանոմ աղոթիկ։ Հենյեթե կար ու շիջնե շատեր երկարացնում եղբայրներից կոր կռիվեր անում աս վեր փորս ասում ա տերը մեռեր աշուշուտ արա որտեղ ընդ է արդեն բուրումնավ այդ ճաշեղենի հոտը տվել էր պշերին կդներին հոտը գալիս էր արդեն փորը սոված էր հասկանում եք եւ հիմա կարդում եմ կորինթացի 11-ի 25-ից 30-ը իսկական զատիկը նոր կտակարանի Եվ դրանից հետո եկա կարդալ Հովանու Ավետարանի Վերջնաբանը, որ լավ իմանակ ո՞ր հասակի հոգին պտի իրականից, հոգեոր զատիկը ընդունի ու մնա զատված աշխարից։ Եվ դիշեր ու ցերեք նորացին Մանուկիպես Ավետարանի անարատ խոսքը առնելու ու տալու մեջ։ Ահա զատված մարդը։ Ահա բաղարջ առնող ու տվող մարդը։ Ահա թե ով է հաղորդության ান্তամ ու հարաբերության մեջ Անանյայի նման Հիսուսի հետ։ Որასև Հիսուսը Անանյա ասավ. «Ոսեմ Տեր։ Իսեսը մեքե կա՞յի՞մա։ Եթե կան քննում եմ կոմենտարիաների մեջ գրեք, որ մեկի երեսը փայլած, ճկնա, որի կյանքով նստածը սпасումա հոր հրամանին, առնում ու տալումա, առնում ու տալումա, զատվելա ու բաղարդա, ագա հավարի ուտում»։ Եվս սпасումնա հրամանատարի, որտեղ իսկական զինվորի իրավունք ունի, առանց իր հրամանատարի, հրամանի, որը սրանք պիտի լինեն հովիվներն ու եպիսկոպոսները, առանց իրենց ող հրամանի տաճարից պիտի դուրս չգան, ինչպես Հեբրեացի 21-ի մեջ գրված քաղանաները դուրս չեն գալիս, անկամ իրա քույրը մահանար։ Իրավունք ունեն դուրս գալ, որտեղ նա էլ ազգական չունի։ Նա ունի մեկ գործ։ Քահանայը պետք է գործ դիր, կաղոտք ու բարեխոսություն։ Դե այսօրվա հովիվների կանքը գնացեք քտնեք։ Աղոտն ու գիրքը իրան ցամար մի ցանը բերա դառը։ Բայց քահանայը պետք է ամար հատկապես աղոտը, որ իրա կրծքի վրա կախված էր 12 ծեղերի անունները։ Գիշեր ու ցերեկ լացակումած պիտի բարեխոսիթ։ Ահա զատված մարդը։ Ահա իրական զատի կൂട്ടողը։ Ահա իրական զատիկի կանոնը պահողը։ Կարդամ։ Արաջի կորենթացի չմորանակ համարը 11-րդ գլուխ, որ շատ հովիվներ էսի ጢրոջ ընծիկը, այս դեպքում զատիկեր գրուք չի, վեր ጢրոջ ընծիկա դարը, որտեղ ጢրոջ ընծիկը զատված մարդիկն ընդունում, ու դիշերցերեք տաճարում բաղարջուտողները ու մեղսալին դուրս չպրտողները եւ աշխարից մարդկան զատողները, ելի մեղքը դուրս չպրտողները։ Ամեն այս էր զատիկի խորութը ես էսի ոնց կորամ հերախոսով ժամերո բացածրեմ իմ քուր ողբերներին դրան만 հոգին նհรามան տվեց որ անպայման քարոզեմ այս թեման որ այդ հիմարական ծիսակատարությունների ճերանակ որ որ կրամոլությանն է տանում մարմինը հագեսնելու կծառայի կողոսացիների ու վերձում Պողոսը գրելա ծոում ենք վայ եկերեցում ծոում են ցույց տալում հասնում են տունը լտնում են ղազանի վրեն ինքան են ուտում է թուն փսում են Ժողովուրդի դեմսումի մեջ են բայց գնա մի հատ տունը տե ինչի մեջ են ես ելել եմ դրա մեջ անոնով ծոմ էին քան կերակացի փրսի զուգարանը ծոմ էին այսօր էսա դրանց զատիկը մոտիկ սրանից հետո անոնը փոխեք մոտիկ աշխարին ոչինչ զատվել աշխարից 25 Դու գիտեք, վերևը ինչ անդիմանություն է տալիս, չեմ ուզում շեղվեմ թեմայից, ժամանակը որտե՞ղ քիչա, ուզում եմ բուն թեմայի վրա կենտրոնանամ, որ մեկեն արճ չտակ դրա մասի։ Նույնպեսալ Գաբաթեն ֆրիկեն հետո 알아ավ, թե ինչ, արավ Հիսուսը, ողոս ավարտել է՞ս։ Դե գծեն որ ավարտել է, վերևից ասումա, եթե գողանալով կտրեց, ու սաված, արավ կտրես, նույն բաղադրն է։ Արեք, քերեք, այս այի մարմինը 24-ից ընթերցեցի։ Որձեզի համար պիտի կտրվի։ Ասիկա ਾਰੇք յիսի šelու համար կոպիա կրկնումա նույն Հիսուսի խոսքերը, անոման նույն Հիսուսի ցորձերը, ամեն օնոման նույն Հիսուսի արած ձևի։ Ոտնալ նրան։ Շեֆերը նստում են հովիվները, մեկը մեկի հովերը ոդքերն է լվում զզվելով իրար ու շատերն էլ։ Վերջում ցարկաված գալու հովի ոդքերն է լվում, լվում հովիկներ ցարկավակի։ Հələ միած գնա նայ։ Հովաննես 13-ում էնցա գրուկ Հիսուսը հատ հատ, հատ պիտի լվա հովիվը բոլորի ոտքերը։ Նա զզվում է նա ատելության մեջ, նա գොරոզ է, ո՞նց ցունտի գա գլվա։ Որცა խորուրտն ուներ բարեխոսական աղօթքի, որ նա իր աղօթքով պիտի լվա բոլորի ոտքերը ու նոր արժանի դառնալ, ին փոշուցել ողնի։ Նոր արժանանան Քրիստոսի մարմինն ու ոարիոնը ուտելու եւ խմելու նույնպեսal գավաթը ընդիկեն հետո առաբու տվող հաղորդություն տվող անձը բուն Հիսուսի նմաններ տեսեք Պողոսը նմանվեք ինձի ինչպես ես արդեն նման եմ Հիսուսին այս անձը իրավունքուն է երեսի փայլով որ տեսան ասին աստվածները ներկայացել են մեր մեջ որ ոցը կծես մեռավ ասին աստվածածա Ուննրան ջերեսը փայլում էր արևի ու արեգակի պես։ Եվ ფილიպեցիների ուղերձում ասված Ձեր երեսները փայլի լուսատուների պես կենած խոսքամուլ բռնելով։ Ամեն։ Էդ մենակ ես գիտեմ սրաստեղերը։ Դուք մոռացել եք։ Բայց ցուր փոքին աստված չի մոռան այս համարները։ Եվ մեկ օր ռոմեացիների 2-ի 10-ը ասցինք։ Մեն բոլորի գործերը աստված պիտի դատի։ Ուսի քարոզած ավետարանի համար։ Հավălծրել են սրա վրա զատական օրենքը դադվան։ Պակասացրել են էլի դադվան։ Ես թո գեժ Երևան, տխմար Երևան, խելագար Երևան, այո, ասոխ խելագարները 톨նենք մենք։ Որի ինչ, որ ասա էտ են կանում, ամեն։ Թումեսի ոստ্বাস մցնի դժող իրancsը դրախտ։ Տեսնենք։ Բայց քավրիցի տերի իրեն հուսացող իրեն նվիրյալ ծառային երբեք չի թողի ամոթով մնա ու դժոխտ գնա նույնպես էլ գավաթը առած քո ո՞րդացի չէ Հիսուսի առածը հիմի ողոսին եմ կարդում նույնպես էլ գավաթն առավ ընթրիկեն հետո նույնպեսալ գավաթը ընթրիկեն հետո առավ ու սավ այս գավաթը նոր ուխն է իմ այդունովս ասիկա ար է քանի անգամ որ խմելու լագ զիսի շելու համար հիշու՞մ եք ասի տոշի Հիսուսի խոսքերը կրկնես ողոսը Որսընսի քանի անգամ տեսեք իշներ կարևորը եւ զատկական ծեսի տոնի իրական կատարումի մեջ ի՞նչ է թաքնված Սա յա 26 խոսքը Որսընսի քանի անգամ որ այս հացը ուտեք ու այս գավաթը խմեք Տերոջ մահը պիտի պատմեք ինքեւ ինքը գա Ի՞նչ է Տերոջ մահը եթե դու իրականի զադվես աշխարից Եվ ան խմորացով կերակրես ու խմորիալը դուրս վրընդվի։ Տիրոջ մահը խաչելության ու հարության գործը յուրաքանչուր զատվացի մեջ կկատարվի։ Ինը կանի ու Քրիստոս կախնի, կարժանանա իրական դինին խմելու եւ բաղարջն ուտելու։ Հասկացա՞ք։ Ո՞վ որ Տիրոջ մահ ճաշակած չի։ Ին մարդուց ազատագրված չի քրկերից, բարկությունից, դատերից ու բամբասանքից։ Ինը անած ու Քրիստոս հակած ոքերեն երաքչի։ Տեսեք, ինչ ասում անարժան օրեն ամոտի կանում՝ դրա բարեն քոքերոբեներով սուրը ぼցերեն սուրը, որ տræխտի ճանապարին կագնած էր, որ Ադամին ու նրա սերնդին չթողեր գնան այդ ցարից ու տեն որ ապրեն։ ぼցերեն սուրը սپانում է։ Որտեսերան քուզու մեն առած ադամից ազատվելու առած դառը գավաթը խմելու փարքի գավաթը խմեն։ Չեք կարա կմեռնեք։ Դրա համար տեսեք բարձ բացատրումը։ Նորից կարթան վասնզի քանի անգամ որ այս հացը ուտեք ու այս գավաթը խմեք, տերոջ մահը պիտի պատմեք ինքը գա։ Ոսկի ով որ այս հացը ուտեք ամ տերոջ գավաթը խմե անարժանաբար խմորյալի հետ։ Ին մարդուց չբաժանված Ին անառակ ընկերից չբաժանված նա երբեք քո այրը չի դառնա այն անառակ։ Չէ՞ որ հաղորդություն ընդունելով դու դառնում ես իրաքին եւ նա քո այրը։ եւ նա անառակ է չի meckանա, որտեւ եթե meckանա քոպես անառակ կդառնա, ես ասեմ շնացօք։ Ոսի ով որ այս հացը ուտե, Կամ Տերոջ գավաթը խմե այդ անարակաբարո ես ասեր անզգամի նման լաչար լիրբ բնավորությունը վրեն որ կեսուրին տունը կծեցի այրին կծեցի կբավա գավագի կբրցի երեքին կչափալախի կհավորություն կընթունի ովս ասեր արի խոստովանի ընթունի ողբամ վրեդ որ խոստովան բարոդամը դմերավ ոդամը դինաջնջվավ նոր արարած դարար այս խոստովանություն վեցող ու հաղորդություն տվող հովիվների մեծ ամենամեծն որ հանդիմանա գահ այդ քուրը զղջի ապաշխարի եթե հաղորդությունից ձերքը կարող աս զղջի ապաշխարի եւ պողոսի 5-րդ գլխում ասում է փոխանակ շուք անեք ուրախաց երեք ողբամ ձեր վրա ոսի ով որ այս հացը ուտե կամ տերոջ գավաթը խմե անարժանաբար բարտական պիտի լնա տերոջ մարմնին ու արյունին Ուրեմն ող մարդի իրանցը փորձ է, փորձության մեջ ինքը հեշտ է, հեշտ է։ Դիվա հարադառնում թե հայրասուն ներայ իմայրին, հայր ներայ իմ կնոջը, ներայ իմ զավակին, չի աս կնում մեխմի սեպի, երբ այսպես է հես խոնար, խաչած ու Քրիստոսը, հարությալ Քրիստոսը իր մեջ թակavorած, նա արժանի է, նա իսկական զատիկը արդեն ապրած է, ամեն։ Խաչված և արություն առած հիշեք զատկից հետո արությունն առավ քրիստոսը զատիկը սկիզբն էր դա այն նոր ուխտի երրորդ օրը վերջն էր ամեն նա մեր մեղքերի մեղ համար փոխան メզի խաչվավ ննջեց մահը ճաշակեց եւ մեզ արդարություն սրբություն շնորելու համար փոխան メզի արություն առավ իսկ եթե դու Հիսուսի կյանքը չես ապրում Չես հավատուն, որ կապրես, դու ես հավատուն, որ Քրիստոսը հարությունն է առ RE։ Ասիա, որ ասում ես, եթե դու հավատաս սրտովդ դավանես, որ Քրիստոսը խաչվե ու առությունն է ող RE, կтверկվես, որ հավատաս դավանես, դու ել դրանք ասես։ Ուրեմն Թոմարտի իրանձը փորձեմ։ Ո այսպես այն հաց են ու թե այն գավաթ են խմե վասնզի ան որ անարժաննա բ ես ասեր նորից եմ ասում մեղսալի բնությունը վրեն լաչար լիզվանի անիցող մարծեցող եպիսկոպոսն ասումա պիտի չլինի զարնող նույն իր կողակիցը երբ էս բնությունը մեղսալի քո վրա ա ասումա եկեք տոն կատարենք ոչ թե հին խմորով ապա նոր խմորով նոր ու կենթանի կյանքի մեջ հիները անցանահամ են բան նոր, ամեն։ Պասնզիան որ անարժանաբար ուտե ու կխմե, անարժանաբարի գիտես ինչ են բերեորինը։ Ոստում են՝ «Ո՞ դու շնության մեջ լինես, չգաս խոստովանվես»։ Ատես գաս մոտիկանս անարժանաբար ուտելա։ Անարժանորեն մոտիկանալը ես ասել կրկոտ բնությունով մոտիկանալն է։ Հանոնք որ Քրիստոսով մկրտվեցան Քրիստոսը վրայներից հական այս էս չմկրտված մոտիկանալնա որ ալ ոչ արուեք կա ոչել ոչ ճարակա ոչ ոչել ազատ ոչ արուկա ոչել եկ ոչ արուս ոչել ավքատ դավատացի 3 27 28 քրիստոս դե ամեն, ամեն ամեն բանի մեջ այս վիճակը չունես անարժան օրինես մոտիկանում դրա համար զարկվում ցավագերես դառնի basınzi ան որ անարժանաբար կուտե աշխարհից չզատված անխմոր հացով չկերակրած ու նոր արարած չդարձած սա է զատկի խորուրդը գուտե ու կխմե իր անձի դատապարտությունը գուտե կխմ ու կխմեն ված ընձի տիրոջ մարմնի իմաստը խաչելության զատկի հարության իմաստ չի հասկցես սա այսօր ամար ձեր մեջ շատ հիվանդներ ու ցավագյառներ կան եւ շատերնալ կննջեն հասկացա դες մեղքի մեջ են ննջան Թե մաւանան ան կողնում սեղճացին ինչ արին, բայց ես հավատում եմ, եթե այդ քույրը կամ եղբայրը դկարանալուց հետո նա չի բժշկվե, տարապելով մեռելա, ես իրաբերկության վրա խիստ կասկածում եմ հեթանոսը չէ։ Հեթանոսը կողան մահվան ողին ընդունած իրոջը խոստովանություն տու փրկվի։ Այն քույրին ու, ու եղբայրը, որ տարիներով Քրիստոսի մարմնի եւ աղօթության անդամն էլ է, այս հրас փրկությունը խիստ կասկածելի է։ Էլա Եւ մտեմ աստուածը տենց արثار զավակի մահ չի տևի։ Բարզա, ըստ սուրբ գրքի։ Մենքը սուրբ գրքի պետի չէ քննենք ու դատենք։ Եւ մնաց վերջին խիստ եւ կարեւոր կետը։ Կխնդրեմ որ Հովանու 6:25-ից մինչև 59 կետ՝ արկե դու կարդartifactId։ Ես այդտեղ եմ կարդալու։ Մանուկների հաղորդություն, միջอาսակների հաղորդություն եւ ասունների հաղորդություն։ Մանուկներն ու միջաասակները, թեկուզ հասունները նաև ուտում են հոգևոր բաղարջը, ամեն անխմոր հացը, երկենքենիչաց հացը։ Բայց հասուն հավատացյալները նաև խմում են գինին և ուտում են բաղարջը, ամեն, որ ça լոգծեսա։ Սա ապացուցնա, որ այս քույն ու եղբայրը նոր արարած են ու Քրիստոսի կինը դարձած է։ Այս երմ ընդունում են, որ գնան աշխարից մարդկանց զատ են, ծնեն հոգևոր զատիկը ի կտար ածեն, կերցնեն ան խմորը, դուրս վրընդեն խմորիալը։ Հասկացա՞ք։ Բայց այս երեք տեսակի մարդիկ՝ նորեկները, միջասակները եւ աստունը, հոգևոր բաղարջը, դիշեր ու ցերեկ նորածին մանուկների պես պիտի uçեն, ոչ թե փրկություն։ Արյունը խմեն ոնց, ամեն օր խոստովանեն դիշեր եւ ցերեկ Իրանց դիտակցած, անդիտակցած մեղքերիմար արիան զորությունը խնդրեն, ճոշաղեն, ամեն։ Հա, թե ինչ հատիկա։ Հիմա կարդում եմ 6-րդ գլուխ։ Նոքս 30 խոսքից։ Բայց դուք կկարդաք 25-ից ոչ ավելի, որ հասկանաք, չավերջաբաննա լինելու։ Սինանոր, բայց դու ինչ նշան կնես, որտեսնեն քեզի ու հավատանք։ Ինչ կգործես։ Մեր հայրերը անապատի մեջ մանանան կերան, ու շատ դիր այս մանանան անխմորացի խորուրդ ուներ։ Բայց Հիսուսն ասավ՝ ես դենանից լավացեմ տալիս։ Նրանք կերան ու մերան։ Բայց ով որ ինձ ուտի, հավիտյան պիտի ապրի։ Մեր հայրերը անապատի մեջ մանանան կերան, ինչպես գրված է երկնքին հաց տվավ անոնց, որպէսի ուտեն։ Հիսուսը ասավ անոնց՝ ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի։ Քեմ մովսեսը չտավա ձեզի երկնավոր հացը, բայց իմ հայրս, ելի հայրներ է դիտողը, բայց իմ հայրս կൂട്ടա ձեզի ճշմարիտ երկնավոր հացը, ամեն։ Այս որվա մովսեսականությունով շարժվածները, որոնք մեղքի մեջ մարդկանց հաղորդություն են տալիս, նրանք ուտում եւ մեռնում ու դժողք են գնում, ամեն։ Պիղ ծանառակ եկե, արաքելական եկեղեցի, քանային փորըկությունը խոստովանել հաղորդությունն անտունում հոսոմ էին տերներից ներից ինչպես Երեմիան ասում որ այս նորությունը ստանամ գնամ թաزا ունեմ գամ նորիստերեմ ներումը ստանամ որ շնորհքը բարձրանա եւ փառավորվի ողբամը senz քահանայի ու հովվի վրա որ մեղքի ազատությունն է տալիս եկեղեցիներին շնորհ տանարակության ծaskոս չի հապա սուրբ պատվիրանների կատարում ամեն Չենք ասում անարակը թող չգա, անարակը նախ իդավում ցյունի հաղորդություն ընդ ունի։ Անարակը պետք է Երուսաղեմի սարերում տաճվի Հերու Սուրբերից։ Սուրբ քահանաների իսկողության տակ, եւ նրա անարակ բնությունն ու գործերը փջեն վերանան, նոր նրան ներեն դնեն սուրբերի մեջ պատի վրա ուսկեն նրան, ամեն։ Որ Երուսաղեմի մեջ คาราคอบ գործիքի զայն չլսվի։ չլ Իս լգտի հովիվներ կան, ասում են բորնիկներ եկեք եկեգ եեցի, ես ուզում եմ բորնիկների շնաթողների հայր դառնամ։ Այս այն հովիվները նզոված են այս գաղատցի սարաճի գլխի ու դա կծում են ինտերնետ, ին ին որ էթանոսները լսեն ու գայթակղվեն։ ヴァսենզի, աստծմե տրված հացը այն է, որ երկինքիցն է ու աշխարհին կյանքը տա, իսկ այդ անխմոր հացը աշխարհին կյանք չտալու։ Իմա տեսեք, որ այդ բաղարջից կարևոր ավետարանի հացով կերակրվելն, ամեն։ Նորեկը ծնվավ, ճերոմը կրտվավ։ Օվիդեմը ጢրոշ ներկայության մեջ ուխտի պայմանի մեջա մտնում, որ գնալուեմ ինձ թաղեմ ավետարանի ջերերի մեջ։ Ես իմ ներսը ծնված մանուկին դիշերցեր եք կերակրեմ, հոգևոր բաղարջ ու հաղորդություն ընդունելով։ Քրիստոսի օրյոնը անընդհատ ին վրա հոսեցնելով ամեն սրան կարևոր բան են կան տե գինի խմելու արփելը յետ քսմարտ մուրա յում երկընքենի չած հացը ուտում ուտում կերակրում թե ասում է այն ամենը որ հայրը ին ձիկ ուտա ինձի պիտի գան Ու ան, որ ինձ ի կու գա, բնավ դուրս պիտի չանեմ, վասնցի ես երկընքեն իչա, ոչ թե իմ կամ քսնելու հապանոր կամքը, որ զիս դրկեց։ Էդ բաղարջուտողը չի կարա ել իր կամքը կատարի։ Չի կարա ապրի իր կրկերի եւ հաճույքների համար։ Չի կարա կառավարվի իր սեփական շնչավոր դիվային մտքից, ամեն։ Հապա կամու պես հայրը ուղարկա հոն պիտի գնա։ Եթե ոչ պիտի մայրամի նման նստի Հիսուսի ոգքերի տակ ու սովորի լեսվի երբ գնա զորա որ ձերի գնաւ հոգիներ դարձի բերի բարձա եւ 44 43-ից կարտա բայց դու կարտակ ոչ ավերդ Պատասխան տվավ Հիսուսն Սավանոնց՝ «Տրտունջ մի են եք ձեր անձի մեջ, տրտունջ մի են եք ձեր մեջ, մեկը չի կրնա ինձի գալ, եթե զսից գրկող հայրը զանիկա չքաշի»։ Դրա համար ես չեմ զարմանում, որ շատերն ինձ դիշխել agrav են ասում։ Պիտի էտպես ասեմ, եւ իշալ չեմ էլ զարմանում, որ շատերը ուրախությունից փարք են տալում Հիսուսին։ Նրանք տiroչ ոքին ունեն, նրանք էլ դեւի ոքին։ Նրանք սորվել են ավետարանից, դրա համար են ուրախ, իմ ամար փարավորում են տiroչը նրանք սովորել են իրանց հովի երկարամներից, գրկուիկներից, դրանamar ճարանում են, որ իրանց հովի գրկուիկներին քարոզի հովի գրկուիկներից քարոզած քարոզներին դեմա սուրբ գրկից քարոզածին քարոզները ու սուրբ օգուց քարոզած քարոզները։ Ամեն։ Դրանamar մի զարմացեք, դուք ելմին երվի, երբ մեզի գժեր ծնած, խելագարներ կանան։ Հիսուսին չեն ասե, աս Բոգոսին չեն ասե։ աս Եթե տանտիրոջը բեղզեբուգեմ կոճը, ի՞նչピրի կոչ են նրա ընտանիքի ճշմարիտ անդամներին։ Եթե ոչ դիվարներ ու խելագարներ, բայց կրոնավոր առաջնորդների կողմից։ Մեկ է չիկրնա ինձի գալ, եթե զիս ղրկող հայրը զանիկա չքաշե ու ես անոր հարություն առնել պիտի տամ սուրքյան գացնեմ սայա։ Ինը խաչեմ, ինձ ացցելեմ։ Քիչ մատեն նեղություն կրելին յետքի առաջի Պետրոս 5:10-11 ինչ կգա ձեզի կատարիալ կնե հաստատ է կզորաստէ ու կդարձնա իր ինը մարմնի ու հաղորդության անդամ եկեղեցու անդամ դառնումա հօվիս Սուրբոգու զորությունով բայց իր ինը մենա պատրաստումա Տեր Հիսուսին Սուրբոգու զորությամբ եւ այդ կնիկնել մկրտության անձամբ ինքնա դնում որ ساق մի տեսակ լինեն ամեն չի կարա մարմնի մի թեւ անարագ լինի մեքը գող գլուխը սուրբ չկա տես մարմինը սա सा սատանայի մարմինն է բազում պղծված կրոններից միավորված քրիստոսի մարմինը սուրբ է անարատա ամբիցա եւ միայն այս հարսը կգնա երկինք որտեղ նա գալիս է սուրբ անարատ հարսի ետևից իսկ պղծված կրոնավորներին բաբելոնի pornekin միացած կրոնավորներին սпасումա բարգությունը ցավա baş joshakeluen, vortev irank phori phogi parki vokun aveli tegh tvechin yev chshmartutyune sut ie phokhetsin. Yev miak phertchin sur parari chin urats. Markharenera gervats en ushadir, yev am en voka lastas mesrov rats piti lla. Ayn vor hormes qelesey u ku qesovri intsikuga amen. Hima im horov lsuma, na qara intsiga նա գնա ու ախանա եւ փառավորա իր եւ իմ հորը ով որ իմ հորը ատում ա ատելով էս խոսքը էս խոսքը իրեն կդատի վերջի օր ամեն եւ հիմա կարթում եմ հասուն հավատացյալի իսկական զատված զատիկը ճաշակած ամենօր զատկի կյանքով ապրած սուրբերի վարկի մասին հիմա տեսնենք մի բան փո Քեսը որ էս իրանք առարողությունների մեջ անում են, չկա տես բան, հիմա ուշադիր լսեք։ Որտեղ էսի տանում է Հիսուսի նման ապրած կանքին, իսկ Հիսուսն է տես զատիկ չի նշել։ 53 խոսքից։ Ասոր վրա հрьяները իրար ու այդ գվիջեին ու կսենին։ Ինչպես կընա ASCII-կա իր մարմինը մեզի ուտել տա։ Հիսուս սավանոնց, ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի, եթե ворթին մարթոյ մարմինը ճուտեք։ Եկեք բաղարջն ու անոր այյունը չխմեք։ Ձեր անձերում էլ կյանք չեք ունենա։ Այսինքն արդեն հասումների իրական պետք է ուտեն բաղարջը եւ քինին խմեն։ Որ եկի մնումա բաղարջ, դինինել մնում գինի խորուրդն հասկանան, ամեն։ Ոորի մարմինըս կուտե ու իմ լայնումս կխմի։ Հավիտենական կյանք պիտի ունենա ու եսանոր հարություն առնել պիտի տան վերջին օրը։ Ուշադիրըստեի 56 խոսքը շատ կարևոր է։ Վաստնձի Իմ მარմինը ճշմարիտ կերակուր է եւ իմ այրունը ճշմարիտ տម្պելիք 57-ը ան որ իմ մարմինը զուտ է տեսեք իսկական զատվածա բաղարջա ուտում եւ իմ այրունըս կխմեմ քանի կայ իմ ներսիդին կբնակի ու ես անոր ներսիդին հիմա տեսեք ճշմարիտ հաղորդություն ընդունող ճշմարիտ զատված ու զատիկ կատարող մարդը բուն Ի Հիսուսի մեջ պիտի մնա ամենը Հովանես Վեց ծունյոտի Ինչպես կենթանի այդս իզգրկեցու էս կենթանի որ զերքով, է ան, որ ձեռքով այնպես էլ անոր զիս կուտ է ինքե ի մեջ մնալով ին ինքնալին ձեռքով կենթանի կը լա եւ Հովանես 2:6 Մնացած ամանները կօթամ լսեմ բայց այդ մեկը կը մեղնեմ Հովանես արաջինի այ էլի արաջի Հովանո 2:6 արաջի Հովանո 1:7 Հեփտացիների 22-ից 4-ից 6, որ անարատ պիտի լինի այդ մարտը։ Եվ ծննդոցպես 4-ի 18-20-ն էլ ա նույնը խոսում, բայց հիմի ես քո ասում քարթում եմ Հովան 2 համարն եմ մեկնում, լավ, առաջի Հովանո առաջինի 7-ն ինչ ասում, ան որ լույսի մեջ կմնա դքայլի, ինչպես հենց իմա Քրիստոսը լույսի մեջ։ Ո՞վ որ անոր մեջ է, պիտի դքայլի այնպես սրբության մեջ, ինչպես Քրիստոսը, ամեն։ Եվ առաջ Հովհաննես 2-րդը վեցնելով ասում է հաղորդություն ընդունող իսկական զատի գնշчок զատկի խորութ իսկական հաստացող ու ճոշակող աշխարհի զատված եւ բաղարջ կերած եւ մերսալին դուրս վրընդած սուրբը Քրիստոսի մեջ է այնպես պիտի քայլէ խոսէ ու գործէ ինչպես Քրիստոսը դե հիմա ողտալի չէ այսօր այեկեղեցիների վիճակները դե ասեք Համածամցով ինձ լսող քույրեր եղբայրներ, չեմ ասում հլա ձեր, ձեր ձե, ո՞ր մե հովիվների եւ եպիսկոպոսների վիճակն է այprés։ Որ դես տարերին թաթխին են ճորան առած մծրեն ջուրը, թաթ առն առա գանել են հաղորդության ամեն դարձը, զատի կատարող։ Որ կրամոլության աշտամուն կատարող։ Ուրեմն սա մոդիկանալա աշխարին, ոչ թե զարդվել աշխարից հասկացակ։ Դու իմանացիք դևերին էք ծառային ոչ թե Սուրբոքում։ Դու որ կրամոլության եւ փարա փարա մոլության դերերով գերի եք։ Գնացեք խաչեք դրան, ով որ իր փորն ու փողը, պո, ֆարկը չաթի, ի՞նչ զադվ է աշխարից։ Իս եթե նա չի զադվը ճշմարից, զատիկ չի կարանշի, ամեն։ Եվ հիմա վերջինը տեսեք, ինչքան մկրտված հաղորդության ամཐամեն գնացեք աշխարի մեջ լողում հիմա, ասեք։ Քանի օգու դուք ասեք մկրտականներից, հոգեգալստականներից, տարբեր աղամներից Ես հարուրավոր մարտի գիդեմ անարակ կյանքի մեջ անիմի։ Եվ կուրացան, ոսկրի փդախտը ստացան, քարս կեղներով մեռան։ Հիմա տեսեք, ինչպես կենթանի հայրս իսղրկեց եւ ես կենթանի եմ որ ձեռքով։ Այնպեսal ան որ զիսկուտը ինքնալ իմ ձեռքով կենթանի պիտի լնա։ Այս այն հացը, որ երկենքենի ճաց է, ոչ թե մանանան, որ հայրերդ կերան ու մեռան, այ այսօրը տվածը իրաս մանանա, որ ուտում մեռնում, զարկվում, դիվահարվում։ Բայց ովոր, ով որ այս հացը ուտի, իրական ուտի, զատմի փոխվի նոր ուտի, նոր Արարատ դառնա նոր ուտի, հավիցյան պիտի ապրի, ամեն։ Ամեն։ Թող Տերը փառավորվի։ Դե իրենի Քույրեր ու եղբայրներ, քույր հավատացյալներ լսում են ասում են դատումա էս Կարենը։ Քույրեր եղբայրներ, չեմ դատում, ասում եմ դատաpartialներ, շանս ունեք փրկվելու։ Սարդիկեի մեռած ցած եկեցուց, փոխեք, փախեք Սուրբանարատ Ֆիլադելֆիայի եկեղեցի, որ ոչ մի արատ չունի։ Եվ Հիսուսն ասավ՝ ունեցածը տամուր բռնի։ Հիշեք, որ նրանք մեր նման մարդիկ էին, բայց ինը անած արդեն Քրիստոս ակաց հոգեգենի ագրեր դարցած եւ նա ասաց ղեկավարին ովին որ նույն սերմով սերմում ա, պատրաստում ա, է պատրաստում է թիմեթեոսերին եւ իր թիմեթեոսերն էլ աչելով գնում են ուրիշ թիմեթեոսեր են պատրաստում ամեն թողտերը փարաւորվի այսքանով հավանականա ձեր կուրացած աչքերը տերը կբացի եւ ձեր խլացած Լսելիքները բթացած լսելիքները տերը գ βαցի որ դաثارեք մարդուն հուսալուց նзовյալ լինի մարդուն լսողն ու մարդուն հույս դրողը վերջի վերջո բերիաի հերյաների նման արտանանակ ելնել ձեր հանդերձները շտկեք իմաստուն քույսերի պես արժանանակ հափշտակության եթե ոչ տերը գալույա եւ դուք ափսոս շատ ափսոս մեղքին դերված Մեղքին փาทածներ, որ ձեր նավագները մեղքի ամեն խարիսներով ծովի մեջ կցածու կապած եք, մնալու է երկիր։ Հիշեք, մի քանի տարի հետո կկատարվի այս բարգարեությունը։ Իայեն ժամանակ դիշեք, որ դուք լսեցիք, աստոդեսպանը ասաց ձեզի ու դուք չընդունեցիք։ 20 տարիա։ Ես էս եմ առել աստուց ու իմ տերը ողելա սրա մեջ հላ սրփացրելա որ երբեք աշխարհին չի մոտի գածրել եւ հավատում եմ տարես տարի մենք սրփանում ենք ինչեմ Քրիստոսի այն սուրբ առարատ ամբից նման հասակն ունենանք որովհետեւ աշխարհ եկեղեցի մեջ Աստված դրել է սուրբերի մարկարեների չէ եպիսկոպոսների երեսների ինչի համար եպեսացիս 4-րդ գլուխ գնացեք կարդացեք 11-ից 13-ը սուրբերին կատարյալ սրբութիան հասցնելու ուըը Սուրբերին এলাվելի սրբասնելու Պաշտոնի գործի համար Քրիստոսի մարմնի ရှင်ության համար Մենք բոլորս պետք է սուրբ լինենք Ընդդուց հետո բզգտենք մտնել երրորդ խորանը երկրորդ երրորդ Առաջի խորանում են դու սուրբ կարាស់ լինես դռան մոտիկ Սուրբերի կատարելության համար Պաշտոնի գործի համար Քրիստոսի մարմնի ရှင်ության համար Որպիսի ամեն ող ճանաչեն ասուն Եվ իրա նման հասակը ունենան, ամեն։ Բոլորս մենք մեզ կանչող Հիսուսիպես սուրբ դի լինենք։ Եվ իշեք, որ առած խաղաությանը սրբության մեկը չտեսվի։ Ես եթե դու շզատվես, հոգեոր բաղարդը չուտես, սուրբ չես կարող լաս, ամեն։ Ուրեմն սուրբը, ասեմ Ձեզի, ոնց պիտի լինի։ Սուրբը մեղքի մասին մտածելու ժամանակ պիտի չունենա, կամ պիտի աղոթի, կամ կարդա, կամ վկայի, կամ երկի, կամ փառաբանի, ամեն։ Եթե սրանցից որևից է մի բանը թողում ու પરાཔ་ Դավիթին ոման կարա թե աչքերով թե մարմնով առաջին աչքերն ագրում շնության մեջ ընկնի մեղքի մեջ կաղնեն աղօթքի որ է սուրբ զատիկի օրը թե կուս ես չեմ նշում Պողոսի կանոնները, Պողոսի տված ուղերձների մեջ գրված տոները ծեսերու ցիական տարություններին ուշադրություն չդարձելով, որտեղ ինքնել չի որևէ ոչ մի առաքյալ մեջ չի պատվիրել, որ Պենտեկոստեի նշեք մկրտության օրենը սեղան քցիկ, որ մարդիկ ուտեն ил չկորան հաղթեն։ Որ համարի տակ են կօրթացե որ Հովանես մկրտիչը խորոված ու խաշլամայեր բաժանում Հորդանանի ափին։ Հələ գնացեք տեսեք մկրտությանը ինչ լագյաններով խորոված ու խաշլամայ են քաշում մարդիկ չեն գիտում ինչի մարենիկը մկրտվելու թե կերախումի դեպի նախպետի ջեսս շուշուտ կատարեք բրվենք եղանների շուրջը կերախումը սկսվելա ուրեմն արեք թո մարմինը յենթարկվի մեր հոգեոր գործերին ոչ է հոգեոր գործը յենթարկվի մարմնի կրկերին շենուդան ասումա մարմինը պիտի կալանա որ մնա սուրբ ոգու բանտում այնքան մնա մինչև սատկի այս մենք սուրբ ոգուն են կանանա որ դարձրե մարմնի կրկոտ բանդում եւ երեւի շատերիս էլ արդեն մեռել են խաբար չենք դեր արդենս յաղթենք սկանչերի ու պաշտելիտես ամենա կարող հայ իրավի ընության պատիվ մեծություն աշնոցի ու մարավանուցում քեսիսուս ջան շնորհակալ եմ քեզանից այսօր յալ падգամը փոխանցելու համար շնորհակալ եմ որ իմ նման worth-ին ու ոչնչությանը սրբացրելես Եվ ինձ միջոցով այդ անարատ ջուրը փոխանցում ես եւ ինձ ես սովրեսնում եւ լսողներին։ Անունդ Փառawորերիդ օգեն ցածրանանք ու ոչնչանանք։ Դու բարձրացիր ու Թագավորի սքանչերի Տեր։ Հովանես Մկրտիչի խոսքը մեջտի շեն դور մենք պիտի ըստ գնանք ոչնչանանք եւ նաօրը պիտի մեծանա մեր մեջ Թագավորի ու կարավարի։ Իրական մեր զատը Տեր Աստվածած աշխարից Եվ անխմոր բաղարջ անքամ կերակրի, որ խմորյալը հիավիտենական դուրս վրընդվի։ Մեր մտածելակերպի միջից, մեր հակնելա ոչ միջից, մեր խոսելա ոչ միջից, մեր ապրելա ոչ և ուտելա ոչ միջից։ Ոճիបាន ողծած Եգիպտոսի ինչը նմանվեն, Եբ նստում ենք աչի մեր կոկորտներին դանակ դնենք որովհետեւ հենց այդեղից է որոշվում մեր ոգևորությունս կանջելի դեր։ Որովհետեւ ո՞նց կերակրում ենք մեր անձը։ Դրա հակառակը կերակրվում է մեր ոգին։ Մենք մարմնին հակառակ գնանք, ոգևոր որ կրամոլներ դառնանք։ Բայց այսօրվա հողի վները Եսայ 56-ի ամեմատ շատակեր շների պես կերելու մռապել են եւ ամեն օրենքն էլ բացել են, ծռմռել են ամենծեսծուցի սակատարությունը այնպես են ձևափոխել որ իրենց ողքն ամոլ մարմինը հագեցնեն եւ մենք երկու իղարների նման ժամանակին հետեւելենք փառավորում են քեզ որ մեր հոգու աչքերը բացեցի եւ այս քարոզներով կբացես շատ ողուր ղարների աչքեր փառավորվիր հայր սկիંચելի որդդ Հիսուսի անունով ամեն